Նախ ողջունում եմ Տիկին Հովնանյան ձեզ եւ մեր հյուրերին Նոյեմբերյան համայնքի այցելության համար։ Վաղուց ենք սպասում ձեր այցին, ճիշտն ասած։ 2005 թվից մեր գերխնդիրը Կողբի խմելու ջրի ներքին ցանցը փոխելն ա եղել։ Էս սա ոչ թե հերթական մի հատ ջրագիծ էր կառուցեցինք, սա այս գյուղի համար շատ լուրջ կենսական նշանակություն ունեցող ծրագիր էր ու այսօր յուրաքանչյուր մի քիչ առաջ էլ ենք խոսում դրա մասին, 1500 տնտեսություն կա, որի 1300-ը բնակեցված է, ցանկացած ընտանիքում ջուրը գալիս է նույն աստիճանի տակ, նույն ճնշման տակ, որի համար խորին շնորհակալություն եմ հայտնում ձեզ, դուք լուծել եք այն խնդիրը, որ մենք 20 տարի չենք կարողացել լուծել։ Ու նաև Նոյեմբերյան համայնքում շուրջ 260 միլիոն դրամի ներդրում եք արել։ Հայաստանի Հանրապետության Նոյեմբերյան համայնք պատվավոր քաղաքացու կոչում շնորհում է Էդիլ Հովնանյանին համայնքի ավագանու 25 դեկտեմբերի 24 թվականի 648 Ա որոշման համաձայն Նոյեմբերյան համայնքի կենսական նշանակության ոլորտների զարգացմանն ուղղված նշանակալի ներդրումների, մարդասիրական արժեքների տարածման գործում ունեցած նվիրումի եւ ավանդի համար։ Նոյեմբերյան համայնքի ղեկավար Արսեն Աղաբաբյան։ Շնորհակալ եմ ձեզ։ Ապրեք։